open trip. Չերյաննա, Սուրո, վեր կա, ձայներ եմ լսում։ Ինչ ձայներ, ձայնավորս։ Տնից տղամարդու ձայնա գալիս, բայց մեր տանը ընդհանրապես տղամարդ չկա, որտեղից է ձայները։ Յա, բայղավ, Աննա, բայղավ, բա Սուրեն Պետրոսյանը։ Բա հենց այդ եմ էլի ասում, տանը ընդհանրապես տղամարդ գոյություն չունի։ Բայղավ, Անջան։ Սուրո, եթե ուզում ես տղամարդկությունը ինձ ապացուցես, խնդրում եմ վեր կաս գնա, նա ինչ ա կատարում, կարող է մեր տուն գող ա մտել։ Գող։ Կյանքս, կլնի դու գնաս դու գես, ես իմ տղամարդկությունը ցույց կտամ։ Օրինակ, սաղտան Ստեփցելները սարքելով։ Չես խոսում, ասում հենց հիմա վեր կաս գնա, տես այնտեղ ինչ ա կատարվում, արագացու, չես հասկանում, պիտի վեր կենաս գնաս։ Հալա մի ջղայնացի հրեշտակս, այսա կգնա։ Հա ու մի բան էլ, հետ գալուց հետ մի բաժակ ջուր կբերես, իհարկե եթե ամեն ինչ լավ լինի։ Այարգե, մայա չուդա։ Եթե ամեն ինչ լավ էլ չլինի, մեկա մի բաժակ հետ ջուր բեր։ Անպայման, բայարգե։ Ասում եմ, գնա վայչ, ճիշտ մարդ ա։ Տանը տղամարդ կա, էդ չես։ Հասկացար իմ բոլոր ասածները, թե ինչ-որ բան թերի ա մնացել։ Լրիվ հասկացա, Ստելա ջան, ախր ես արդեն քո մորաքրոջ տղան եմ, կես բառից իրար հասկանում եմ։ Այ, նա հասկացա, որ հասկացել ես, դե հիմա գնատու, որ առավոտը շուտ արթնանաս ու գաս անցնենք գործի։ Ուկի վեր խարուժին նապլ, բիստրը, բիստրը! Սուրո, կշվար էլի! Ստելա ջան, ես դու ստեղ ես, բայղավ։ Սուր, եթե ստեղ չեմ, ապա ես տղեն ինչ գործ ունի իմ սենյակում։ Բարև ձեզ, յա, բարև ձեզ էլի, օրիորդ Ստելա, պաստորեն հանգիստ խղճով վաղվանից կարանք քեզ ասենք տիկին Ստելա։ Սուրո, մորաքրոջս տղանա ընդամենը, ինձ հյուրա եկեր, ծանոթացի։ Արտավազ, Սուրո, կներես Ստելա ջան, ես եմ մտածեցի անձնականումը փոփոխություններ կա, որոշել ես գործնական կյանքդ կարճատև արտավազդով ընդհատես։ Սուրո, քո գլխին մազեր կտեսնես, բայց ինձնից նման բան չես տեսնի, տղա։ Բան չէր պատահել։ Բայարգ է, ոչ, ամեն ինչ նորմալ ա։ Բայց ի՞նչ տղամարդ ու ձեներ էին գալիս։ Ա, ուր անդ է տղամարդ, Ստելայի մորքուրի տղուկն էր, այդ հարիֆը այսօր ստե ա մնալու։ Շատ վախեցի, շատ։ Բայղավ կյանքս, քանի ես ես տանն եմ, դու ոչ մի բանի խնդիր չունես ու ոչ մի բանից կարաս չվախենավ։ Սիրելիս, աստալավիստա, ես հեռանում եմ ու չի լրում ոչ մի հարց, հավատա։ Օրո, օրո, օրո։ Ահ, սիրտս, ահ։ Անուշ, Նազար ջան, դե գնա մի հատ էլ ինձ բեր։ Ահ,
Չէ, բայց դու տեսար, չէ, Ռոզի ջան, ես մինչև մեր տան բոլոր անդամներին չցրեցի ես առավոտով, մենք Նենջա սենյակի չկարեցանք դուրս գանք։ Հա, շատ լավ կազմակերպեցիր։ Նենջամի եկանք տուն, որ բոլորը քնած էին։ Հիմա էլ տանը մարդ չկա։ Հանգիստ վայելում ենք մեր առավոտյան սուրճը։ Հա, բայց ես առաջարկում եմ մի քիչ արագացրու այդ վայելքներդ, որ դուրս գանք էլի, քանի մարդ մուրթ հետ չի եկել դու։ Ռուբան, իսկ հավանեցիր մերսում իմ կատարմամ։ Քո կատարմամ մենակ Ռուբեն բառը չհավանեցի։ Եթե կարելի է Ռուբիկ։ Իսկ մերսում ուղակի հիանալի է։ Իրակ, Ռուբիկ։ Նենց մերսում արեցիր, ներսումս ամեն ինչ ընկավ տեղը։ Հա, քանի չեմ մոռացես, գումարը վերցրա։ Ես էլ կտա ձեր մերսման սրահին, որ քեզ թողեցին հետս գաս ստեղ։ Մեկ էլ եթե ինձ չես ճանապարհելու, տաքսու փող։ Ես էլ գիտեմ, ես աշխարհում ինձնից այնքան փողկերող չկա, բայց ավելի լավ է ես ճանապարհեմ։ Դու էլ մի քիչ արագացրա, քանի մարդ չի եկել դու։ Բարի հաջողում ձեզ։ Այերտի դու ստեղ ինչ գործ ունես, դու դասի չես։ Եսովա։ Չէ, ազիս, այսօր շաբաթ կիրակ է, համել տեսա ոնց ես բոլորին հերթով տնից ցրեմ, ասեցի խորը քուն մտնեմ, որ ինձ չնկատես, նույն վերաբերմունքին չարժանացնես։ Այարթի, ես Աշխենին, մամային ու դաժե տատին խափելով տնից հանում եմ դուրս, որ տանը մենակ մնամ, դու ես ինձ խանգարում, վերջուդ գնա տնից հլը։ Բայց ինձ թվաց, որ դուք եք տնից դուրս գալիս, դրա համար էլ հայտնվեցի, թե չէ կպահկվեի իմ երազներում հանգիստ։ Ասա ովա։ Ինքը մերսող է, ես, ոյ, մեջքիս հատվածում ես դիսկիներս մի քիչ բանա էլի, պրոբլեմներ ունեմ մեջքի հատվածում, ինքը մերսման աշխատանքների համար աստեղ։ Աննա ջան, ես Ռոզիտ ուզնե քեզ գալս դու ցավը տանեմ։ Այ հարիֆներ, եկել եք Սուրո հետ գումար եք խաղում։ Ես Ռուսաստանն էս դուրակներն եմ գումար կրել, որ անենց լավ էի խաղում դուրակ, հացականս դրել էին դուրակ Սուրո։ Հարգելի դուրակ Սուրո, մենք գումար չենք խաղում, այլ հաճույքի ու հետաքրքրության համար է ես ամեն ինչը։ Իրոք, իրոք։ Բանչ ասես, բանչ ասես։ Բարև ձեզ։ Բարև բոլորին։ Արտավազնը, մորաքրոջս տղան։ Որ Արտավազնը, Արտաշեսի որդի Արտավազդը։ Լավա չասիր Մենուայի որդի Արգիշտին։ Ախմերես, դու ռակ խաղալ գիտես։ Չէ, ես ռակ չեմ խաղում, չէ։ Բայ Արտավազ ջան, դու պապային սխալ հասկացար, այդ գիտես որ խաղնա, այն որ ասենք մի հատ կոզերը հանում են, դնում են տակը, հետո այս բոլոր քարինները դնում են վրան, հետո քարինները բաժանում են այսպես, հետո սկսում են խաղալ։ Դուրակ։ Ահա, խաղում եմ իհարկե։ Ահա, դե արի մի հատ ազինոշնի իրար այդ խաղանք։ Արի։ Մենակ մի քիչ արագ խաղացեքա, որովհետև ես ու Արտավազը տեղ ենք հրավիրված։ Բայարգե, բայարգե։ Սուրտի։ Չէ, լավա, մերսի։ Թե։ Սուրտի։ Չէ։ Կերամ ամարացիի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու նեոպոլիտանական հավաքածուին։ Դե լավ, Հայարփի ջան, մենք գնացինք։ Դու էլ նայ, հա, ոչ մեկին ոչ մի խոսք, ու ընդհանրապես աշխատի մոռանաս ես թեմայի մասին։ Ի, դու ինձանից երբ ես տենց բան տեղել, ասես, նեղացնեմ ես։ Կարողա գիտես բերանս բաց դռների օրահայտ տարարել։ Ոայ մամա ջան, այսօրա։ Ոայ մամա ջան, ես աչքիս դու ես։ Հա դերքուսը դեռ շուտ պահվեք բաղնիկը, մինչև տենանք ինչ ենք անում։ Ինչ։ Հա դե ճիշտ ասում եք, ուրիշ տարբերակ չունենք, արի։ Հայարփի,
Ռուբիկին չես տեսել, Ազիզ ջան։ Չէ, Ազիզ, Ռուբիկը տանը չի։ Թող լի ձերքս ընկնի, սատկացնելու եմ ես այդ լակոտին։ Ուրեմն ինձ ասեց հաշվից վրա փողափոխանցված, գնացել եմ բանկ, հերթի տակ 2 ժամ ճռռացի, հաշիվը ստուգեցի, կոպեկ չկար, ծապ տալով եկել եմ։ Դե ի՞նչ փողա, եթե գաղտնիք չի։ Հե, չայարփի, խոսքը աշխատավարձից մասին էր, մոռացի այդ խոսակցությունը։ Լավ է, էլի, մոռացի։ Այն ամյանքամից ուղեղս էլ ֆորմատ արեք, որ տարվա ընթացքում ինչ տեղեկություն կուտակվել է ջնջվի։ Հայարփի, Ռուբիկից տեղյակ ես։ Չէ, Ազիզ, Ռուբիկը տանը չի։ Սատկացնելու եմ եկ, լակոտին հլը սպասի, ասեց տղայիցս պասիլկա եմ ստացել, գնացի ոչ մի պասիլկա էլ չկար, ծապ տալով հետ եմ եկել։ Դու ինչ ես անում էստեղ։ Մայ էտ տոտան եկավ տուն, ես է գնացի, որ դուրը բացեմ, Ազիզ։ Ով կա ներսում։ Դե ես էլ հետ եմ ասում, էլի, մայ էտ տոտան եկավ տուն, ու մի անգամից գնաց դեպի Ադրբեջանի դեսպանատուն։ Ռուբիկ, քան շուտացրվեք, Ազիզ, դիմարդ չկա, հարագացրեք։ Մի ռոպե, պապա, այսակս, գնամ վերցնեմ կամ քո սենյակում ա։ Ինչ ես դու, այս տաքսի փողը ես գնացի, հա։ Հարագացրու, Ազիզ ջան։ Դե, այս երկու քարտերը քեզ, այս էլ որպես բաժին։ Դուրը։ Պաստորեն դուրավ Սուրո, լավ է լացականակու համար Սուրեն ջան։ Դե լավ ժողովուրդ ջան, մենք գնանք Արտավազդի, հրավիրված ենք սուրճ խմելու, հետո էլի կվերադառնանք, լավ։ Ձեր ինչ կան էր գումարը։ 3000։ Շատ շնորհակալ եմ տղա ջան։ Երեք 5000։ Շատ վերադարձ եք, խնդրում եմ։ Տինա, լես արի ինչ հայացքով էր վրատ նայել։ Ոնց եք նայել, բալի ջան, նկատեց իր այդ հայացքը։ Ոչ մի նայել, ոչ մի նայել, միջև ես այդ տղու վարկային պատմությունը չիմանամ, ոչ մի Տինային նայել։ Սուրայս։ Այ քեզ բան, ես պետք է իմանամ իմ աղջկան ում եմ հարց տալիս, ես չիմանամ իմ աղջիկը վաղում մյուսօր Սև իկրայա ուտելու, թե սև հաց։ Ես չիմանամ իմ աղջիկը, որ այդ բնակարանում, ասենք, գուչի շորա ակտելու, թե քուչի շոր։ Ու վերջ-վերջո չիմանամ իմ աղջիկը առանձնատունա ունենալու, թե առանձնաբուն։ Ես որոշել եմ, իմ աղջիկը պետք է հարուստի հետ ամուսանա։ Ու վերջ։ Բայց չէիր կարող մի 20 տարի առաջ այդ խորհուրդը ինձ տայիր։ Բայց զարմանում եմ, այդքան է դզեցի այս կարտերը, ո՞նց կրեց։ Տեղնա, որտեղ։ Մեր տվեք տղեց փողերը։ Ազիզ, տեսար ինչ պլավնի կարեցասում կետ ննջասենյակից բերեմ, որ ոչ մեկ ոչ տեսավ, ոչ էլ իմացավ։ Ապրես, Ազիզ, դե ես գնացի գործի։ Հայարփի, Ռուբիկը տանը չի, Ազիզ։ Սատկացնելու եմ այդ լյակոտ աղբորս։ Պատկերացնում եք, ինձ ասում ա, գնա մի 2 ժամ դրսերը ման արի, կարող ա փող գտնես գետնին գցած։ Ես էլ գնացել եմ, ես 2 ժամով ֆրֆռում եմ, ոչ մի բան չեմ գտել։ Ծափահարելով հետ եմ եկել։ Հայարփի, ծանոթացի, Ազիզ, ընկերուհիս ա։ Երևի նույն կուրսից եք։ Փաստորեն դուք էլ եք մասնագիտությամբ կակաչաձորցի։ Ոչ, ես մերսման մասնագետ եմ։ Լուրջ, գիտեք իմ երազանքն ա եղել մերսել իմանալը, որտեղ կարող եմ դասերի գնալ։ Շատ տեղեր կարող ես դասերի գնալ, մեր սրահ էլ կարող ես գալ, մեզ ոնտ էլ վատ չի։ Լուրջ, ինչ լավ բան ասեցիք, գիտեք ուղակի ամուսինը շուտով վերադառնալու ա Խոպանից, գուզե իրան պրոֆեսիոնալ մերսի։ Դե կարաս ես հիմա ցալել եմ գնում, կարաս դու էլ հետս գաս, ու նույնիսկ աշխատանքի պրակտիկա կարող ես անցնել։ Ու միգուցե մեր հաճախորդներից ոմանք քեզ հավանեն։ Ոչ, դե գնացինք։ Հայոց մտնում։ Պատրաստ, պատրաստ։
Բալիկ ջան, հանկարծ չան հանգստանաս։ Ես պապայի հետ կխոսեմ եւ կհամոզեմ նրան, որ նա ընտիշ տղա է, աննկարագրելի մի երիտասարդ։ Հա, մամ ջան, ես էլ իրոք նկատեցի, որ շատ լավ տղա է։ Ուրեմն հենց հիմա կգնաս կհագնես ամենալավ շորիկդ, կանես ամենալավ մեյքափդ, որպեսզի հենց հետ վերադառնան, այդ տղան քեզ տեսնի, հմայվի եւ զմայլվի։ Հա, մամ ջան, կոկրաս ես էլ բաշխվել եմ մամայի բալատիապիկից, ու իմ սիրտը հիմա լրիվ ազատ է։ Չէ, բայց դու տեսար, դու տեսար ոնց էր վրատ նայում, դու տեսար ինչ հայացքով էր վրատ նայում, են խումար բազ հորիցըտ փողերը հետ կրեց ու վերադարձրեց քեզ, ինչ ռոմանտիկ էր, բայց… Մամ, ես տպավորությունը ոնց որ քո համար ենք լավ տարբերակ գտել, որ ամուսնանաս։ Բալիկ ջան, չհամարձակվես, իմ գնացքը վաղուց գնացելա ու… Փչացած հետ վերադարձա։ Վերջ։ Հիմա ամենակարևոր բանն է։ Մտնում ենք Մարետային տուն ու դու պետքա ամեն գնով իրան գրավես։ Ստելա ջան, ոչ մի խնդիր չեմ տեսնում։ Դու ուղակի ինձ ասա, ինչ աստիճանի գրավելու մասին է խոսքը։ Ուզում ես ուղակի սիրահարվի, խելագարվի իմ համար, թե հենց առաջորդը մի տեղ հրավի։ Ես ուզում եմ, որ դու իրան բարձրացնես այդ աստիճանների ամենավերևը, որ ես կարողանամ այդ վերևի աստիճաններից իրան լավ ցած գլորեմ։ Ու ոչ մի խնդիր չկա, Ստելա ջան, համարի աշխատանքը կատարված, իդեալական։ Դե ես քո հետ մեծ հույսեր եմ կապում, պիսիկ։ Ֆոյ մարդ պիտի աչքիս մի հատ շվեցար պահի, ես կբացեմ, հա։ Ոայ Ստելա ջան, Մարետա ջան, հյուրեր ընդունում եք։ Վայ, բադայլ հարցա, Ստելա ջան, քեզ համար մեր տան դռան դիմացի շորի վրա միշտ գրված է վելքամ։ Մարետա ջան, արտավազդը մորաքրոջս տղան է, շատ լավ տղա է, կարծում եմ հետագայում ձեր կապը կպահեք։ Շատ հաճելի, արտավազդ։ Օօ, ինչ գեղեցիկ տեմպեր ունեք, ներքևի նոտաները հստակ, հարուստ, կարծես Արտավազդ Եղոյանի հետ խոսեի մի պահ։ Շատ եմ հարգում այդ մարդուն, մենք ընտանիքով իրեն ընդունում ենք։ Դե, ամեն անուն ունի իր առանձնահատկությունը։ Ա, իմիջալոցը Արտավազդը նաև բանկում է աշխատում, ու շուտով նաև կստանա բանկի կառավարիչի պաշտոն։ Շատ հաճելի է, տղա ջան, կեցեք։ Ինձ հաճելի է այն փաստը, որ ձեզ հաճելի է։ Տղա ջան, ուղղակի ուրիշ մարդ ես, դրա համար եմ էլի ասում։ Ես այնպիսի ծանոթ մասնագետներ ունեմ, վարկյանական կվերացնեն ձեր այդ առողջական խնդիրը, կարծես թե աչքի հետ խնդիր ունեք, հա, անընդհատ թարթում եք, երևի նեռվ է, հա, թուլացել, անընդհատ ապյադով աշխատելիս, հա։ Չէ, ի՞նչ նեռվ, ես ոչ մի խնդիր չունեմ աչքի հետ կապված, իմ մոտ ամեն ինչ նորմալ է։ Դե դուք գիտեք, ինձանից ասում էր առաջարկելը։ Արտավազ ջան, մի մասնագիտական հարց կարելի է, տղա ջան։ Ճիշտն ասած, ես չեմ սիրում ոչ աշխատանքային ժամերին մասնագիտական հարցերով զբաղվել, այնպես որ եկեք խոսենք մեզանից։ Դե դուք մինչև ձեզանից կխոսեք, ես մի հատ շուտիչն եմ Վարսավիրանոց, գործեր կան էլ այնտեղ ճշտելու, կարգավորելու, լավ։ Լավ, լավ, պարզ է, էլի աննան մի օին բազություն աստա տարած կլինի։ Դե նմանատիպ մի բան էլի։ Արտավազդ ջան, ես լավ էլ հասկացա, որ դուք Ստելայի ներկայությամբ չեք ուզում մասնագիտական հարցերի շուրջ խոսել, բայց ես մի հարց ունեմ ձեզ։ Ենթադրենք Ռուսաստանի Դաշնությունից ես բավականին մեծ խոշոր գումար եմ ստացել։ Ես ինչպես դա կարող եմ փոխանցել իմ հաշվին, որ ավելի հեշտ ստացվի էլի այդ փոխանցումները։ Մարետա, կարելի է իմանալով այս երիտասարդը և հենց այս պահին ինչի մասին էիք զրուցում։ Տղա ջան, քո մասին են հարցնում, պատասխանի։ Ստելայի մորաքրոջ տղան է, մամա, միջև Ստելան կա, դեսիս դենից խոսում ենք, ինչ հանցանք են գործում, մամա ջանի է։ Բալիկ ջան, ուրեմն ժպիտը լայն, համեստ հայեցի, այսպես կանացի տետ դեմքով կնայս, ուշադիր աչքերի մեջ, բայց չէ բոնչան։ Ստելա ջան, այսի ջան, ինչ այս կաշուտ հետ վերադարձար և միայնակ։ Դե մամանի նկատի ունի, վա, Արտավազդը ուրա։ Վայ,
Վայ, չեք պատկերացի, թե ինչ տհաճ իրավիճակի մեջ ընկա։ Ես իմ բարեկամի մոտ խայտ տարակ եղա։ Ստելա ջան, ինչ է պատահել։ Ասա, ամուսնացած կին ես, ինչ գործ ունես ջահել տղաների հետ, այ Մարետա։ Ես չհասկացա, Մարետա ծոցան ինչ կապ ունի ես պատմության հետ։ Հենց Մարետա ծոցան ամենամեծ կապ ունի։ Մի քանի րոպե ընենց կապեց ես տղուն, չի կարողանում տնից անել։ Հելա մի րոպե, Ստելա, ուրեմն հիմա պատմում ես ամենասկզբից ու ամենայն մանրամասնություններով։ Ուրեմն, Մարետան մեզ հրավիրեց իրատուն սուրճ խմելու, մենք էլ գնացինք։ Չես պատկերացնում, ոնց էր հարցակվել այս տղու վրա, ամեն ինչ անում էր, որ գրավեր ես խեղճին։ Այ քեզ բան։ Վայ, Մարետա, Մարետա, դու լսպասի։ Ընենց ափսոսս գալիս է այս տղեն։ Հեսա Մարետան իրա ունեցվածքով ու փողերով այս տղուն կգրավի։ Չնայած չի, որ այս տղեն փող չունի, բանկի կառավարիչ տղա է, բայց դե չես կարա ասես ինչ կարա լինի։ Բանկի կառավարիչ։ Հա, բա ինքն էլ ուզում էր ամուսնանար, բայց նենց չի ուզի, որ Մարիետայի հետ ամուսնանար։ Ամուսնանար։ Հա, ես նկատեցի, թե ոնց էր ինքը ծինային նայում, ինչ աչկերով էր նայում։ Ճիշտ ասաց, Ստելա ջան, այսինքն ջան, ես էլ եմ նկատել, թե աղջկաս ոնց էր նայում, ինչ հայացքով, ինչ հայացքով։ Ես ասա, այ Մարետա, ամուսնացած կին ես, ինչ գործ ունես ջահել հարուստ տղու հետ, բա չես սամաչում։ Ստելա ջան, իհարկե կներես, բայց ես հենց հիմա չեմ կարող չխառնվել այս գործին։ Թինա, հետևիցս սարի, գնացինք։ Կներես, բա կգանք։ Արտավազ ջան, մի փոքրիկ նյուանս էլ իրար հետ ճշտենք, հնարավորա, որ ես ինչ-որ բիզնես բացանեմ ու թվացալ իբրև այդ բիզնեսից եմ այդ գումարները ստանում, կամ ինչ-որ ՍՊ բացեմ, որ այդ հաշիվների իբր ՍՊ-ից եմ էլի ստանում, հնարավոր է նման բան։ Իմ կարծիքով այս կյանքում անհնարին ոչինչ չկա, և մեր հանդիպումը պատահական չէր, և ես կարծում եմ, որ… Չես ամաչում, գետինը չես մտնում, մեծ կին եք, ախար Մարետա ծիծա, այս ինչ եք ձեզ թույլ տալիս։ Ուրեմն քո ամուսինը ամբողջ օրը Ռուսաստաններում աշխատում է, տարապում է, որ ընտանիքդ պահի, իսկ դու նա ինչերով ես զբաղված, աշնորհություններ ես անում։ Բացի չեմ արել, ո՞տ կա նորմալ չեք։ Սրանից ավելել բան պետք է անեիք, հա։ Լավ Մարետա աղջիկ, լավ։ Հայարփի, դու գիտես ով է այն երիտասարդը, որ հենց այս պահին հյուրասենյակում նստած է Մարիտայի հետ։ Չէ, Ազիզ, ես ինչ իմանամ ով է։ Ես մենակ են գիտեմ, որ սուրճը Ազիզ քաղցրախմ եմ, ու մեկ էլ ամբողջ օրվա ընթացքում փորձում եմ Մարիտ տոտին ինչ-որ բան հասկացնի, ոնց որ անդադ աչքով է էլի տալի։ Այ քեզ բան, իսկ Մարիտան ինչ է անում։ Իսկ Մարիտան ինչ անում, Մարիտան էլ սուրճը դառնա խմում Ազիզ։ Ես նկատի ունեմ, Մարետան այդ տղայի հանդեպ ինչպես է իրեն պահում։ Լավ էլի տատի, ես ինչ հարցեր ես տալիս։ Ես ընդ իրանց կողքը կանգնած, Ստելան իրանց կողքը նստած, ինչ պտի ցույց տար, կարող է պտի թռներ այդ տղու գիրկը։ Ինչ ասում եմ, կարող է պտի թռներ այդ տղու գիրկը։ Ես դա նկատի չունեմ, այս ինչ աղմուկ եմ լսում։ Աչքիս ընդի մարդասպանություն ա սկսվում Ազիզ։ Գնանք տեսնենք ինչ է պատահել։ Տատի ջան, կլնի ես չգամ, դու գնա էլի Ազիզ, ես այդ կռիվներից մի տեսակ նեղվում եմ։ Բայց ի՞նչ եք խոսում, ես չեմ հասկանում, այ հիստերիկների ընտանիք։ Բայ իհարկե չես հասկանա, որովհետև քեզ հասկանալը ձեր չի տալիս այս պահին։ Դու միշտ քո կեղտոտ գործերը տակից ես անում, բայց ափսոս, այս անգամ բռնվեցիր Մարետա ջան։ Իմ բանկային հարցերը ոչ ոքի չի վերաբերում, դա կեղտոտ գործ չի։ Ես ես ամեն ինչի մասին Սակո օպարին պատմելու եմ, սանգելու ու պատմելու։ Ես ամ պատահել, ինչու ա ձեր ձայնը հասնում ինչև ներքին չարբախ։ Մամա ջան, այսի ջան, ուրեմն գալիս ենք, դուրը բացում ենք, ներս ենք մտնում, մեկ էլ տեսնենք իրար ձեռք բռնած, եսի ինչերով էին զբաղված այս երկուսը։ Ինչ ասեցիր։ Ինչ որ ասեցի, իմ աչքի տեսած, մամա ջան, այ այս ընդ իրա ձեռք էին բռնած, այսպես, այսպես, այ ինչու՞ չեմ կարող, այ քան աչքին մեջ նայել, հա։
Ուրեմն լսի տես քեզ ինչ եմ ասում, աննե աղջիկ, մյուս անգամ չհամարցակվես իմ բարոյականությանը դիպչես։ Այս երիտասարդը բանկի աշխատող է, ընդհանրապես իրար հետ քննարկում ենք իմ գումարային փոխանցումներից, մինչև ստելան կգար։ Մարիտա, կարելի է իմանալ ինչ փոխանցումների մասին է խոսքը։ Աշխատավարձի խոսքը գնում է իմ դպրոցի աշխատավարձի մասին։ Այո, ես ամեն ամիս գնում եմ հաշվապահություն, որ իմ գումարը ստանամ, իսկ այդ գանձապա 3-400 դրամ մամա պահում է ինձանից։ Ես էլ քննարկում էի, որ ինչպես կարելի է բանկի միջոցով ստանամ այդ աշխատավարձը։ Ինչա մամա, 3-400 դրամը քիչ է, մի հատ մատնակաշ կառնեմ, երկու հատ անգամ։ Մարիտա, բավական է ստես, ես քո նյարդերը չունեմ։ Ինքան է ստել, մարդ չգիտի, որին հավատա, որին չհավատա։ Ճիշտ է։ Թինա ջան, գնացինք։ Գնացինք, բայ իմ արտավազ դուրը։ Արտավազ Թատերական մրցանակաբաշխության շրջանակներում տարվա լավագույն երիտասարդ դերասան է ճանաչվում, հենց ինքը Արտավազդը։ Իսկ լավագույն դերասանը երբ է ստանալու իր մրցանակը։ Հենց հիմա։ Շնորհակալություն։ Սա իմ ստացած ամենաբարձր հոնորարն էր։ Շնորհակալություն կասես այն կաստինգ ընկերությանը, ում միջոցով ես քեզ գտա։ Մորաքրոջ փիսո։ Ստեսություն տիկին Ստելլա։ Օրիորդ Ստելլա։ Հայար փիլը պատ պիտելը ինչ ավ հետո։ Ազիզ բա չիմացար ինչ եղավ, մի քիչ առաջ մամայիդ մեղադրում էին դավաճանության մեջ։ Մամայի։ Ազիզ, լավ, սպաս մի երկ բառով պատմեմ, որ հասկանաս պատկերացնես, թե ինչա կատարվել։ Ուրեմն, հենց դու գնացիր, ասես դես ու Ռոզին մնացին, բայց այդ կարևոր չի, մեջ տուն եկավ, ու սենց մնաց, սենց լուրջ մա։ Այտենց բան էր, Ռուբիկ ջան։ Հայարփի, ես ընդհանրապես հարցնում էի, իմ գնալուց հետո դուք կարողացաք Մերսուհի Ռոզայի պայուսակը վերցնեք իմ սենյակից, ու տատի են քո բան չասեցին, այդքան բան։ Այդ հեջ, այդ պայուսակը վերցրեցինք, բայց մամա դու տատիդ, որ դիքես բռնեն, ասես գլուխդ ջարդիլ դեն։ Աշխենը։ Աշխենն է Ռոզի հետ գնաց Մերսուհի աշխատի։ Դե Ռոզին ասեց, որ շատ է ուզում սովորի Մերսում անել, Ռոզին էլ տարավ իրանց սրա, որ համ սովորի, համ էլ արդեն կաշխատի, էլի։